Այս հանդիպման ժամանակ երկու հարց բարձրացվեց։ Առաջինը դա Արցախի Հանրապետության էներգետիկ համակարգ Հայաստանի Հանրապետության էներգետիկ համակարգին լիարժեք միանալու և հուսալի անվտանգ էլեկտրոէներգիայի ապահովում, որպեսզի իրականացնենք և դրա հետ կապված մեկտեղելու մեր հնարավորությունները ներդրումների տեսքով։ Եվ երկրորդը հարցը վերաբերվում էր հեռարձակության ոլորտին, որը բարձրացվեց պարոն նախագահի կողմից, ինչպես նաև երեք պետնախարարի հետ մենք այդ հարցերը քննարկել, այս երկու հարցն էլ վերաբերում էր հեռարձակության ոլորտին, որտեղ կա խնդիր հետևյալ պատճառով, որ այստեղի որոշ ծառայություններ ավելի թանկ են, քան Հայաստանում հեռարձակության ոլորտում, իհարկե դա ունի օբյեկտիվ պատճառները, և պետք է խորը վերլուծություն արվի գնահատելու իրավիճակը և այդ իրավիճակի հետ կապված լուծումներ գտնվի։ Ստեղ ավելի բարդ է խնդիրը, քան էներգետիկայի բնագավառում, որովհետև մենք ունենք շատ փոքր բաժանորդային բազա, սպառողները փոքր են, բայց կատարված ներդրումները, որոնք իրականացվել են որպեսի ապահովի կապով, դրանք մեծածավալ են և պետք է այստեղ հավասարակ շռել այդ երկուսի շահերը, սպառողի շահը, ներդրողի շահը, այստեղ ավելի լուրջ աշխատանք է պահանջվելու և ես պատրաստականություն հայտնեցի, որ մեր փորձը, գիտելիքները փորձենք մեկտեղել և եթե անհրաժեշտություն լինի, նաև երկարատև գործողում ուղարկել մեր մասնագետներին, ձեր մասնագետների հետ միասին խնդրին լուծում տալ։